ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը եւ Թուրքիայի արտգործ նախարար Հական Ֆիդանը քննարկել են Հարավային Կովկասում արժանապատիվ եւ կայուն խաղաղության կարեւորությունը, այս մասին ասվում է պետքարտուղարության կայքում։ Հանդիպումը կայացել է Ռիո դե Ժանեյրոյում G20 գագաթաժողովի շրջանակում։ Պետքարտուղարը եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը քննարկել են նաեւ Լիբանանի հակամարտության դիվանագիտական կարգավորման անհրաժեշտությունը, որը լիովին կկատարի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 17-01 բանաձևը։